Շնորհակալություն, կառավարության հարգելի գործընկերներ, հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Փաշինյանին։ Պարոն Փաշինյան, արտաքին մարտահրավերները շատ են եւ հիմնականում կապված են անվտանգային համակարգերի հետ։ Շատ հաճախ հանրության մեծամասնությունը մեզանում կարծում է, թե օրինակ ցանկացած էսկալացիայի ժամանակ կամ սահմանային խնդիրների դեպքում պետք է Հայաստանի Հանրապետության օրենսդիր գործակցի եւ դատական իշխանությունները դադարեցնեն իրենց աշխատանքները։ Կառավարությունը չպետք է իրականացնի ոլորտային ծրագրերը, կարևոր բարեփոխումները այս կամ այն հարցերի շուրջ հրատապ լուծումները պետք է չեղարկվեն, մինչև որ վերջին մարտահրավերը արտաքին և անվտանգության առումով չլուծվեն։ Դա կարելի է տեսնել նաև հասարակության կողմից ձևավորված բառակապակցություններում, դիցուք օրինակ մարդիկ շեշտում են, թե ինչ ժամանակ է օրինակ, որ մի պնտրեք կամ ինչ ժամանակ է, որ կառավարության հետ հարց ու պատասխան ունենաք։ Ցավոք, այս առումով արշալույսները խաղաղ չեն ոչ միայն Հայաստանում, այլ նաև ամբողջ աշխարհում, բայց ռեֆորմներ կան եւ ծրագրեր կան, որոնք իրենք իրենցով ոչ միայն վերաբերում են պետության զգացմանը, այլ նաև որոշակի առումով հանձնառություն են մեր կողմից մեր քաղաքացիների առջեւ։ Ցանկանում եմ խոսել բարեկային ծառայության մասին, պարոն վարչապետ, վերջին կառավարության նախորդ նիստի ժամանակ դուք կարևորեցիք կին բարեկների ներգրավվածությունն այս ծառայության մեջ, համամիտ լինելով ձեր հետ, կարծում եմ, որ այո, կին բարեկների ներգրավվածությունը կարևոր է այս համակարգում ոչ միայն կանանց պոտենցիալի ճիշտ բաշխման, այլ նաև այս ծառայության մեջ նոր ուժի, նոր ծառայության որակի բարձրացման, ինչպես նաև նոր մշակույթի ձևավորման տեսանկյունից դուք ինչ վիճակագրություն ունեք, պարոն վարչապետ, այս առումով, եւ ինչպես է գնահատում բարեկային ծառայությունը, ծառայության որակը Հայաստանի Հանրապետությունում առհասարակ եւ կին բարեկների ծառայությունը մասնավորապես։ Հարցին կպատասխանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ձեր հարց երկու մասից էր կազմված։ Առաջին այն մասին էր, թե անվտանգային եզմիջավայրում այդ ինչ այլ օրակարգեր եք քննարկում և պետք չէ այդ օրակարգերը քննարկել, այդ թվում ինստիտուցիոնալ բարեփոխումների և այլն, և այդպես շարունակ։ Իմ դիրքորոշումը և մեր դիրքորոշումը ուղիղ հակառակն է, որովհետև նաև այդ դիրքորոշումները այդպես հայտնվում են, որովհետև պատճառահետևանքային կապի մասին պատշաճ ըմբռնում չկա։ Ընդհակառակը ժամանակի մենք այդ օրակարգերը, բարեփոխումները խորքային պատշաճ ձևով չենք իրականացրել, դրա համար մենք այսօր այդ խնդիրները ունենք։ Եվ ընդհակառակը ես մեր, եթե ընդհանրապես խոսենք հետևյալի մասին, ճգնաժամային շրջանում, ըստ էության 2020 թվականի մարտից մենք ճգնաժամային վիճակի մեջ ենք կապված COVID-ի հետ։ Եվ եթե կարելի է մեր կառավարությանը վերագրել որևէ առավելություն, դա առավելությունն այն է, որ մենք այս ողջ ընթացքում չենք շեղվել բարեփոխումների օրակարգից, և մեր այսօր շատ թե այս անկայուն միջավայրում շատ թե քիչ կայունությունը կապված է դրա հետ։ Ես ձեզ մի օրինակ բերեմ, 2023 թվականի առաջին եռամսյակում մենք պետական բյուջեի հարկային եկամուտները ըստ էության 2018 թվականի նկատմամբ կրկնապատկել ենք, գրեթե կրկնապատկել ենք, եթե հաշվի առնենք եկամտային հարկի և ավելացված արժեքի հարկի վերադարձի ծավալները, վստահաբար կրկնապատկել ենք, իսկ եթե դա անենք, մենք 92%-ով ավելացրել ենք 18 թվականի համեմատությամբ, իսկ 2018-2022 թվականը մենք ավելի քան 2 միլիարդ դոլարով ավելացրել ենք պետական բյուջեի եկամուտները 2018-2022 թվականի համեմատ, բայց առանց այդ միջոցների, որոնք նաև ինստիտուցիոնալ բարեփոխումների, կոռուպցիայի դեմ պայքարի արդյունք են, բա մենք այսօր բանակում բարեփոխումներ ենք անում, մենք խոսում ենք պայմանագրային զինծառայողների աշխատավարձը առնվազն կրկնապատկելու մասին, բա ինչով պետք է անենք դա, բա մենք մեզ հարց չենք տալիս 150 հազար դրամ ստացող զինվորով երկրի անվտանգություն են ապահովում, և մենք իրոք չենք հասկանում, մեր մեծագույն պրոբլեմն է նա, որ մենք իրոք չենք հասկանում ց
ցավոք սրտի շատ հաճախ, թե մեզ հետ ինչ ա կատարվել, եւ այս պահին մեզ հետ ինչ ա կատարվում։ Եվ որևէ, այդ որը քան ասում են դավաճանություն, դավաճանություն, այն պետական ինստիտուտների կայացման օրակարգից մի րոպե շեղվելը, դա կլինի իսկական դավաճանություն, դա կլինի մեր պետության վերջ։ Իսկ որ արձագանքեք, ես բարեկներ եկապված եմ բանկ։ Համեցեք։ Շնորհակալություն, խնդրում եմ շարունակեք, պարոն վարչապետ, եւ քանի որ մարզերից ընտրված պատգամավորները 1-2 մարզերում ներկա են եղել բարեկային ծառայության գործունեության մեկնարկին, ցավով պետք է արձանագրեմ, որ որոշ մարզերում կին բարեկների ներգրավվածությունը բարձր էր, բայց մարզեր ունենք, որտեղ կին առհասարակ չկար, օրինակ Եղարքունիքի մարզում ընդամենը 1 կին կար։ Չէ, մենք ոչ միտեղ բարձր ցուցանիշ չունենք։ Եվ արդեն ազգային ժողովում է կառավարության 2022 թվականի գործունեության վերաբերյալ զեկույցը, եւ մենք այդտեղ արձանագրել ենք, որ մենք խնդիր ունենք բարեկային ծառայությունում կանանց ներգրավվածության աստիճանը հասնել անձնակազմի 30%-ի։ Այս խնդիրը լուծելու համար մենք հիմա կայացրել ենք հետեւյալ որոշումը. առաջկայում բարեկային ոստիկանությունում թափուր մնացած տեղերը մենք կլրացնենք միայն գին բարեկներով, այսինքն ինչ տեղ թափուր դարձավ, գին բարեկները բարեկներով կներգրավեն։ Եվ ես ուզում եմ առիթից օգտվել, ափսոս որ մեր դպրոցական երեխաները գնացին, այսօր մեր աշխատանքային քննարկման ժամանակ ներքին գործերի նախարարը մի առաջարկություն է արել, որ իհարկե քննարկելի է, բայց այդ առաջարկությունը ինձ շատ հետաքրքիր է թվում, օրինակ հիմա մենք ուզում ենք մեր շրջանավարտ դպրոցների շրջանավարտ քչիկների ուշադրությունը հրավիրել հետևյալի վրա, որ իրենք կարող են այ հիմա հայտարարված ընդունելությանը բարեկային ոստիկանության դիմել, 9 ամիս ուսումնառություն անցնել եւ ասենք 18 տարեկանում ավարտում են դպրոցը, ասենք 9 ամիս հետո նրանք կարող են իրենց կարիերան սկսել բարեկային ոստիկանությունում որպես ոստիկան։ Իսկ երկարաժամկետում մենք ընդհանրապես ոստիկանության համալրման եւ տղամարդկանց եւ կանանց դեպքում խողովակը լինելու է բարեկային ոստիկանությունը, բարեկային ծառայությունը, որը բոլոր դժվարություններով հանդերձ, ես կարող եմ ասել, որ մեր ամենահաջողված բարեփոխումներից մեկն է։ Էլի եմ ասում, չնայած կան բազմաթիվ տեսանելի եւ անտեսանելի պրոբլեմներ։ Շնորհակալ եմ։